Այսօր Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնում կազմակերպել է գիտաժողով նվիրված Իրանի Իսլամական Հանրապետության հիմնադիր Իմամ Խոմեյնիի մահվան հերթական տարելիցին եւ գիտաժողովին մասնակցում են հիմնականում Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի դասախոսները եւ ասպիրանտները։ Ես այս կապակցությամբ կուզենայի գոհունակություն հայտնել, որովհետեւ փաստացիորեն մեր երիտասարդ գիտնականները ի ցույց են դնում իրենց կարողությունները ոչ միայն դասավանդման գործընթացում հանդես գալու առումով, այլ նաեւ ներկայացնելու իրենց գիտական ձեռքբերումները հանրային լայն լսարանին, հատկապես խոսքը վերաբերում է այնպիսի կարևոր եւ նույնիսկ շատ դեպքերում զգացական խնդրի, ինչպիսին Իմամ Խոմեյնիի կերպարն է արդի աշխարհաքաղաքական զարգացումների համատեքստում։ Պետք է նշել, որ նման միջոցառումները ունեն երկու բաղադրիչ։ Դրանցից առաջինը բնականաբար գիտակրթականն է, որովհետև թե գիտահետազոտական ուղղվածություն ունի նման գիտաժողովը, թե ինչ որ առումով կրթական ուղղվածություն մեր ուսանողներին տեղեկացնելու իրենց դասախոսների գիտական ձեռքբերումներին, եւ երկրորդ կարևորագույն բաղադրիչը դա մշակութային հատվածն է։ Ըստ էության նման գիտաժողովները նաեւ նպաստում են, որպիսի հարևան եւ բարեկամ Իրանի հետ Հայաստանի մշակութային հարաբերությունները զարգանան եւ այս իմաստով մենք բարի կամք ենք դրսևորում նաեւ մեր հարևան եւ բարեկամ պետության նկատմամբ կազմակերպելով նման գիտաժողովներ։ Փոխադարձաբար Իրանի Իսլամական Հանրապետության ներսում էլ բարբերաբար կազմակերպվում են գիտաժողովներ նվիրված Հայաստանի մշակութային քաղաքական կյանքին եւ այս իմաստով մենք ինչ որ առումով կամուրջ ենք ստեղծում երկու պետությունների միջև, կամուրջ, որը հիմնված է գիտական ձեռքբերումների ամուր հիմքերի վրա եւ այդ կամուրջը ծառայում է փաստացիորեն նաեւ ժողովրդական դիվանագիտությանը, ինչի արդյունքում մենք ունենում ենք երկու հասարակություններում դրական ընկալումներ միմյանց նկատմամբ։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ թե Իրանում, թե Հայաստանում շատ դեպքերում հասարակական ընկալումներն են ձևավորում նաեւ քաղաքական օրակարգեր եւ հստակ ազդեցություն թողնում որոշում կայացնողների վճիռների վրա, հետեւաբար նման գիտաժողովները ըստ իս բավական կարևոր են երկկողմ հարաբերությունները զարգացնելու տեսակետից։ Մյուս կողմից մենք այսօր ունենք եւս մեկ նշանակալի իրադարձություն, դա Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի ջանքերով հրատարակված նոր դասագրքի շնորհանդեսն է, նոր դասագրքի ներկայացնում է, դասագիրք, որը նվիրված է պարսկերենի կարևորագույն ոլորտներից մեկի ուսումնասիրությանը, դասավանդմանը եւ այս իմաստով ըստ էության բացառիկ եւ առաջնային մի երևույթ է հայ իրականության մեջ։ Խոսքը վերաբերում է պարսկերենի հասարակական, քաղաքական եւ դիվանագիտական տեքստերի թարգմանության հիմունքներին, գրքի, որը միտված է թե արևելագիտության ֆակուլտետում իրանագիտություն ուսումնասիրող բակալավրիատի եւ մագիստրատուրայի ուսանողներին ծանոթացնելու պարսից լեզվի այս չափազանց կարևոր ոլորտի հետ, թե ինչու՞ չէ նաեւ մեր համալսարանի մյուս ֆակուլտետներում նման խնդիրներով հետաքրքրված եւ նաեւ համալսարանի պատերից դուրս իրանագիտությամբ հետաքրքրված լայն շրջանակներին հետաքրքրությունը, նրանց հետաքրքրությունը ինչ որ առումով բավարարելու եւ նրանց համար ստեղծելու նպաստավոր պայմաններ պարսից լեզուն ուսումնասիրելու առումով։ Պարսկերենը յուրահատուկ լեզու է, որովհետեւ այս լեզուն ունի մի քանի ոճեր եւ ցանկացած մարդ, որը ձգտում է տիրապետել կատարելապես կամ կատարյալին մոտ տիրապետել պարսկերենին, պետք է ծանոթ լինի այդ ոճերին։ Ըստ էության մենք գործ ունենք մի քանի պարսկերենների հետ պատկերավոր ասած եւ դասագիրքը գալիս է ծածկելու չափազանց կարևոր մի ոլորտ, հասարակական, քաղաքական, դիվանագիտական տեքստերի առանձնահատկությունները պարսից լեզու ուսումնասիրողներին ներկայացնելու կարևորագույն տիրույթը փակելու համար։ Հետևաբար սա էլ կարծում եմ կարևոր իրադարձություն է եւ կարևոր ձեռքբերում է նաեւ մեր իրանագիտական դպրոցի համար։ Մենք շատ լուրջ ներդրում ունենք մասնավորապես գիտական հրատարակությունների առումով իրանագիտության մեջ։ Խոսքը վերաբերում է նաեւ միջազգային հեղինակավոր հանդեսներում հրատարակված հոդվածներին։ Մեր ամբիոնը այս տարի միայն հրատարակել է 7 հոդված միջազգային հանդեսներում եվրոպական լեզուներով, հիմնականում անգլերենով, բայց նաև կարևոր ուղղությունը մեր ուսանողներին դասագրքերով ապահովելու գործընթացին մասնակից լինելը եւ այս առումով բնական է, որ մենք չենք կարող անհաղորդ մնալ նաև ուսանողների ցանկությանը, հետեւաբար այս գիրքը կարծում եմ կարևոր եւ ինչ որ առումով ուրախալի երևույթ է նաև մեր ուսանողության համար։